Ես սրանից առաջ աշխատել եմ բանում, ստարտափ ստեղծող software development կամպանիայում, աշխատել եմ էլեկտրոմեդիցինայի, business networking-ի և online education ինչ-որ պլատֆորմաների վրա, որոնք որ ստարտափեր էին, և փաստացի այս կոնցեպտները, որոնք որ այդ գրքում գրած են եղել, ինչ-որ չափով փորձել եմ բերել դեպի ռեալ կյանք, հա, որպես մենակ գրքի գրածով չլինի։ Եվ բացի դրանից ինքս ունեմ երկու հատ այսպես ասած ստարտափիկ, հա, առաջինը դա հեքիաթների գիրք է, որը որ տենց չենք փող ափսոսացե սիրուն նկարների վրա, ինքը տենց կա, հա, կարող եք բան անել, քաշել, չգիտեմ։ Եվ երկրորդը դա high film coach-ով application-ն է, որը որ թույլ է տալիս կինո Հայաստանի կինոթատրոնների գրաֆիկներ տեսնել։ Շուտով արդեն աշխատում ենք Թոմսերի վաճառքի հիման վրա։ Եվ փաստացի այս երկու պրոյեկտի վրա արդեն ծերից ծերել եմ այդ ընդհանուր flow-ն անցել ստարտափի ստեղծման, եւ էլի կփորձեմ հետ գամ այս իմ գործած սխալները ներկայացնեմ բանի վրա, հա։ Ռեալ կյանքի վրա։ Ստարտափ ստեղծելը ինքը լրիվ ուրիշ պատմություն է, հա, ինքը լրիվ ուրիշ հեքիաթ է, որը որ նման չի ընդհանրապես նրա հետ ինչ որ տեղի ունենում մեծ կամպանիաներում, հա, մեծ կամպանիան ինքը ինչ է, ինքը կամպանիա է, որը որ գիտի ինչ է ծախում, գիտի ում վրա է ծախում, գիտի քանիսով է պետք ծախի, որ մարդիկ առնեն ու ինքը տարբերվի իր մրցակիցներից, եւ գիտի համարյա թե ամբողջ ինֆորմացիան, հա, ինքը կարողա sales team-ին ինչ որ առաջադրանք տա, եւ եթե իրանք չկարողանան այդ առաջադրանքը իրագործել, ուրեմն sales team-ը վատ է աշխատում, որովհետև կա փորձված տարիներով ճանապարհ վաճառելու, հա։ Հիմա ստարտափը ի տարբերություն մեծ կամպանիայի հետ, հա, ինքը բացարձակ չունի կամ ունի կամ ընդհանրապես կարողա չունենա ինֆորմացիա շուկայի մասին։ Չգիտի ինչ product սարքի, որ մարդիկ առնեն, չգիտի ոնց ծախի եւ ում ծախի այդ product-ը, չգիտի ոնց իմացանի customer-ներն, հա, որն է ամենալավ պրոմո կանալը քո ստարտափի վանը հասցնելու քո պոտենցիալ գնորդին։ Իրանք կհավանեն այդ քո լուծումը թե չէ, եւ կառնեն արդյոք թե չէ, եւ ինչ գնով։ Հիմա փաստորեն այն մարդը, ով որ ստարտափ է ստեղծում, ինքը բավականաչափ մեծ ռիսկի տակ է մտնում, որ ինքը պետք է ինչ որ օթում ինչ որ բան սարքի, եւ միառժամանակ փորձի նենց անի, որ մարդիկ իրա մասին իմանան, մարդիկ իրան ուզեն, եւ վերջում, երբ որ ինքը sense տա ասի, կերեք, դա լինի պետական եւ ցանկալի product շուկայի վրա։ Այս փորձելու եմ այսօր պատմեմ ինչ որ մի հատ flow, հա, պարզվում է, որ կա ինչ որ մի հատ flow, հա, որը որ կարող է ավելի այդ հավանականությունը ձեր success-ի մեծացնի, հա, այդ երբ որ դուք նոր product եք ստեղծում եւ հանում եք շուկա։ Եվ իրականում պետք է հասկանալ ստարտափը ինչ է, հա, լիքը մարդ դա սենց ասում են օթում, բայց դա սենց չի տպարում, հա, որտեվ ստարտափը դա ժամանակավոր կազմակերպություն է, այսինքն ինչ որ մի պայինքը պետք է էլ գոյություն չունենա, որը որ ստեղծված է, որպիսի մանգա մեծացմանը ունակ կրկնվող եւ եկամտաբեր բիզնես մոդել։ Այսինքն, երբ որ դու ստեղծում ես մի հատ կամպանիա, որպիսի կարողանաս գտնել փողաբեր բիզնես հետո դարձնել իրան, հա, այսինքն դու ստեղծում ես իդեայից, հետո ինչ որ փուլով պետք է անցնես, որտեղ որ միտեղ դու պետք է ասես, օքեյ, սա աչքիս եկամտաբեր է, արժի շարունակել իրան, եւ ըտեից հետո սքեյլ անես, սարքես B-line, սարքես U-com, հա։ Հիմնական պրոբլեմը նրանում է, որ մեզ ասենք MBA-ը կամ ասենք բիզնես դպրոցները կամ այդ ձեր օնլայն կուրսերը հիմնականում սովորացնում են եւ կիրառական են մեծ կամպանիաների մարքեթինգը drive անելու, sales-ը drive անելու, product development-ը drive անելու, որը որ բազմաթիվ դեպքերում թունավորա ստարտափի դեպքում չի կարելի ընդհանրապես այդ նույն մետրիկաները success-ի, հա, նույն project-ի successful հանձնելու մետրիկաները կիրառել ստարտափի վրա, այդ դեպքում կարող է ամեն ինչ փլվի։ Հիմա պատկերացրեք, ես ուզում եմ այսօր ասեմ, որ կա մի հատ մետադոլոգիա, որը որ թույլ է տալիս ստեղծել եւ միաժամանակ ներկայացնել ստարտափը շուկային, որը որ դուք հլևոր չեք ճանաչում, երբ որ սկսում եք իր հետ աշխատել։
Ոչ իմ ինքը բանա, ոչ որ լույս լինի թունելի վերջում, որտեվ ես երբ որ նույնիսկ 6 տարի սինոպսիսում էի աշխատել, դրանից հետո երբ որ տեղափոխվեցի ստարտափերի վրա աշխատելու, սա սկսեց վարի գնալ, որովհետև մենք ես փորձում էի այդ իմ նույնիսկ MBA-ն եմ ավարտել, փորձում էի այդ իմ գիտելիքները, որ MBA-ում էր եւ մեծ կամպանիայում աշխատելուց էր կիրառեի այս փոքր նոր սկսվող ծիլի վրա, որը որ ինչ որ մի պահի հասկացանք, որ ես չի աշխատում ու սկսեցինք կարդալ, ու որ կարդացինք հետաքրքիր բաներ տեղի ունեցան։ Այդ process-ը, հա, որը ես ուզում եմ այսօր ներկայացնեմ, կոչվում է customer development։ Ինքը բաղկացած է հետևյալ մի քանի կետից։ Ուրեմն գոյություն ունի manifest, ինքը ասենց ընդհանուր framework-ն է, որը որ ծածկում է, ոնց որ ասենք agile development-ը, հա, ով որ գիտի, չգիտեմ, agile development-ը ինչ է, դու գիտես, հա, կա classic management ու կա agile։ Agile-ը principle-ի հիմնված է classic management-ի վրա, հա, որ ասենք PM book-ում է նկարագրված, բայց ի տարբերություն դրա ինքը ունի որոշակի manifest, որ we prefer working software over long documentations. We prefer it, we prefer it, հա։ Եվ այդ ամեն ինչը, այդ framework-ը մի հատ, որի շուրջ այդ ամեն ինչը զարգանում է, դա manifest-ն է, հա, կոպիտ ասած, մի շնացիր, սիրիր client-ներիդ, ինչպես սիրում ես ինքդ քեզ, եւ այլն եւ այլն։ Եվ դրանից հետո ինքը 4 հատ հստակ փուլ ունի, որով որ կամպանիատ անցնում է, որտեղ որ ստեղ արդեն դա մեծ կամպանիա է, օրանջնա, սինոպսիսնա, բիլայննա, հա, ստեղ ձեր իդեայի փուլն է, երբ որ հենց ոչ մի տող կոդ դաժե գրած չի։ Այս կլումնիկա էր կերես սրանից առաջ։ Հա։ Դասից։ Լավ, հիմա տեսեք, ուրեմն առաջին փուլը դրա կոչվում է customer discovery։ Ստեղ մենք, տեսեք, երբ որ դու ստարտափ ես սկսում, դու ինչ-որ իդեա ունես, հա, դու ասում ես, ես ուզում եմ ստեղծել մի հատ app, որ մարդը չգնա բանը, cinema star-ի Facebook-ի էջ, հետո չգնա կինոպարկի Facebook-ի էջ, հետո չգնա իր անգերոջ ցա, հետո կինո նայերի չզանգի իրան, ասեն ռադեգի մեզ մի զանգի, հա։ Մի հատ նոր լուծում, որը որ կլուծի մարդու խնդիրը։ Հա։ Painkiller-ը, հա, կոպիտ ասած։ Եվ դրանից հետո մենք տեստավորում ենք այդ պրոբլեմը, հա, դստեղ կարող է նույնիսկ դաժե կոդ չգրվի։ Մյուսը, երբ որ արդեն մենք հասկանում ենք, որ այդ պրոբլեմը ունի պատվիրատու, հա, մարդկա, որ ռեալ դրա համար պատրաստա փոխտա, մենք սարքում ենք ինչ-որ մի բան ու դա մի հատ իրաց տալիս ենք խաղան, կոպիտ ասած։ Որից հետո, եթե ստեղ մենք, հեսա մենք հերթով այդ սախ փուլերով ավելի կոնկրետ կանցնենք, եթե ստեղ մենք կոնցեպտի ապացույց ենք տեսնում, որ մարդիկ սկսեցին ստեղ վճարել, հա, մենք կարող ենք արդեն մեր մարքեթինգային բյուջետը խոդի տանք ու լիքը փող ծախսենք իրան պրոմոթ անելու համար, եւ դրանից հետո արդեն երբ որ տեսնում ենք այդ փուլն էլ անցանք, վсё, մենք ուժե մեծ կամպանիա ենք։ Հիմա, խնդրեմ։ Հաջորդ բաններ ուզում եմ ասել։ Հիմա ստարտափի ամենակարևոր մետրիկան դա քո cash burn-ն է։ Հիմա ես սկսել եմ ստարտափ, ես աշխատավարձով ապրող մարդ եմ, հա, կոպիտ ասած։ Ես պետք է սերվերի փող մուծեմ, ես պետք է մի հատ admin պահեմ, ես պետք է Անջելան Փարկաստո լիցենզիաները կինոների գրում ազրի, որտեվ իրան դուր է գալի դանել, չգիտեմ ինչի։ Բայց փաստացի ինչ որ ծախսեր կան, որոնք որ դու քո գրպանից ես տալի։ Երբ որ, եթե դու ունես բյուջե կամ գրպանի փող, որը որ պրծավ, всё, ստարտափը դու փակում ես ու գնում ես տուն, հա, դրա համար այս մեթոդը հենց սրա кайֆը այն է, որ ինքը քեզ թույլ է տալիս մինիմալ ծախս անելով հասնել մաքսիմալ արդյունքի։ Ոնց հեսա կտեսնենք, հա։ Հիմա եկեք խոսանք փուլերով, հա, այդ ամեն կուբիկը առանձին մի հատ հերձենք։ Customer discovery կուբիկը։ Customer discovery կուբիկը բաղկացած է երկու փուլից։ Առաջին փուլը, երբ որ դու քո գլխից այդ vision-ը, որ դու ասում ես, ես այսենց երազանք ունեմ, հա, այդ vision-ը, որ գլխիցդ հանում ես, եւ ինչ որ մի հատ խելքի մոտ ինչ որ ֆորմատով գրում ես, որ ծրագիրա, որը որ ներկայացնում է, որը որ նախատեսված է մարդկանց համար, ովքեր որ ուզում են գնան կինո, ովքեր որ կինոթատրոնի մոտ են ուզում են գնան կինո, ու ովքեր որ գիտեն ինչ են ուզում, նայեն ուզում են գնան կինո։ Բացի դրանից այն մարդկանց համար, որոնք որ ուզում են տունը լրվեն այդ օրը, ու ստանան ռեկոմենդացիաներ, որ նայեն, հա, որտեղ մենք տեսնում ենք, օրինակ Facebook group-եր լիքը կան, որտեղ որ երեխեք, ինչ-ինչ նայեմ, մի հատ օգնեք, բան, ինչ որ սենց բաներ է, չէ՞, տեղի ունենում։ Ինչի չլիներ մի հատ ձև, որ ասենք մարդիկ, որոնք որ ռեալ ասենք կինոյով ապրում են ու ճաշակ ունեն, ռեկոմենդացիաներ տային։ Բացի այդ մարդիկ կան երևի, որոնք որ ուզում են, երևի, հա, երևի, որոնք որ ուզում են
այսօր ոչ կինո գնան, ոչ տունը լրվեն մի բանն այն, բայց դուրս գան տնից, ինչ որ կինոյի հետ կապված հետաքրքիր բան անեն, հա, օրինակ քվիզի մասնակցեն, կամ չգիտեմ, ասենք, porn awards, նա գնան միտը հավքվեն նայեն, հա, նայլա, քանի սեզոնա հետևում ես, գլխավոր հերոսը մեռնում այս աշուտով, գիտես, չասես ոնց, հա, բա ոնց, դենք փորձարու է, ես ինչ, բանը, հա, պաստորին այդ գլխիցը հանել է, գրել է թղթիկի վրա, դրանից հետո այդ քո այդ պրոբլեմը, որը որ դու քո ջոգելով տեսել ես, հա, տեստավորես պոտենցիալ քո բանի, հա, պատվիրատուների վրա, տեսնես իրանք այդ պրոբլեմը, որը որ դու կարծում ես պրոբլեմա ունեն, թե չէ, եւ իրանց ռեակցիան տեսնես այդ քո գիպոտիզաների վրա, հա, որ кайֆ չէ լինի, միած sense բան լներ, հա, կարո՞ս չէ, кайֆ չէ լինի, եւ բանը ստանալ ինֆորմացիա իրանց բանից, հա, input-ից եւ դա հետ բերել քո այդ գրած business model-ի տիպի բանի մեջ, հա, որ adjustment-ներ անես։ Հիմա տեսեք, ստեղ կարևորը հետեւյալը, մեկ-մեկ մարդիկ, ովքեր որ փորձ ունեն ու լիքը ապուշ գրքեր, այսօր խելո գրքերել են կարդացել, բայց ապուշ ձևի են այդ հասկացել։ Իրանց թվում է, որ իրանք պետք է գնան սա customer-ներին բզեն, իրանցից մի հատ feature list սարքեն, ու այդ feature list-ը արտադրեն ու դա կլինի վերջնական product։ Ոչ, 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 սա ձեր vision-ն է, то есть պետք է մարդը լինի, ով որ ունի երազանք, ես երազում եմ փոխեմ այն ձևը, որով որ մարդիկ կինո են գնում, հա, կինոսերերի համար ինչ-որ լուծում տամ։ Լիքը մարդ ինձ ինչ-որ բաներ է ասում, ասում եմ, չէ։ Լիքը մարդ ասում է խելոք բաներ ու ինքը մտնում է իմ backlog, հա։ Բայց ստարտափը ի սկզբանե ոչ այդքան փող ունի, ոչ հնարավորություն, որպեսզի այդ ամբողջ user-ի այդ list-ը լցնի ու արտադրի։ Այդտեղ դու մի հատ shuttle կստանաս, որը որ չի թռնի, որտեվ բենզին փող չես ունենա մեջը լցնես։ Ու Shadowmatic-ի այն տղեկը, որ Arman-ին խոսում ես, հաճախ եմ էլի սիրում այդ օրինակ վերել, իրանք ինչ էին պատում, հայ որ հենց այդպես հենց բումը չէր եղել, իրանք առաջինը այդ մեր այդ Arman-ին էին էլի խոսացել Հայաստան, հետո այնպես թե Apple Awards-ը ստացան։ Խայրով էր։ Ու բանը ու ինչ էին իրանք ասում, ասում են, որ վերջում իրանք ինչ արեցին, հա, իրանք ասին, ես ուզում եմ սենց full flow-ով գնամ, մի հատ իդեալական բան ստանամ ու քցեմ շուկա։ Իրանք վերջում ասում են, որ ես, մենք վերջում $100 պարտկով ուզում ենք վերցնենք, որ վերջին մի հատ device առնենք ու վրան տեստավորենք։ То есть եթե այդ app-ը ինչ որ պատճառով չկրակեր ու ինչ որ պատճառով իրա վրա ինչ որ գործ բացվեր, կարող, ինչ որ մի բան բնականաբար կանեին ու իրականում իրանց Shadowmatic-ը հերքում է այս ամեն ինչ ինչ որ ես ասում եմ, բայց դա ավելի շատ ինձ թվում է բացառություն, քան բան, էլի, օրինաչափություն։ Դրանից հետո ուրեմն կա այս customer development discovery երկու առանձին ֆազա։ Առաջինը, երբ որ դու հələ որ ոչ մի բան չունես, պրոստը գնում ես մարդկանց հետ խոսում ես, ասում ես кайֆ չէ լինի, sense բան լներ, հա։ Օրինակ ոնց առաջացավ հայ ֆիլմի միտքը, հա, ես փողոցով քայլում էի ու քրֆում էի, որ պտի բանից switch լնեի կինո մոսկվայի սայթի ու սինեմա սթարի միջև։ То есть այս փուլը իրականում ես այդքան չանցա, որտեղ ինքը այդքան այնքան բացահայտ էր իմ համար, որ ես ասացի կա problem, so problem կա հաստատ։ Հիմա եկեք պատրաստենք մի հատ MVP, որը որ կոչվում է low fidelity MVP, ինքը համարվում է, գիտեք ինչ, ինքը կարա մի հատ landing page լինի, որի վրա որ դու կտծնում ես, ինքը ասում է մենք հեսա launch ենք լինում, արի դու քո mail-ը, դու հենց լինի քեզ կասենք, հա, եւ եթե դու այստեղ տեսար, որ լիքը մարդսից գրծնում է իր mail-երը, ուրեմն պոտենցիալ կա։ Ոնց ես դա արեցի։ Ես վերցրեցի մի հատ պլատֆորմա, որը որ թույլ է տալիս mobile app գեներացնել։ Ծախսեցի ուղի $257-ի չափ։ Եվ ունեցա մի հատ app, որը որ 5000 հոգի այսենց քաշեց։ Ու պրիչում 0 դրամ ու միշտ հիմա ոչ մի դրամ չի ծախսվել այս պրոյեկտի գովազդի վրա։ 5000 հոգի քաշեց app-ը, եւ այդ 5000 հոգին սկզբից 1000 քաշեց, հետո մենք տեսանք, որ պատմում են իրար այս մարդիկ, то есть ինքը այնքան պետք ասում հենա նայ ախպեր ինչ кайֆ բանակ էլ դու էլ քաշի։ Ու էսի ցույց է տալիս, որ դու կարաս գնաս, խոսքի չեմ, $5000 վարկ վերցնես կամ $10000, չգիտեմ, ու պատրաստ ես այդ քո մինիմալ product-ի հաջորդ քայլը։ Հիմա նայեք, ստեղ որ դուք նայեք, հա, օրինակ ինքը բավականաչափ սիրուն application-ա, ու իր վրա աշխատել է պրոֆեսիոնալնի դիզայներ, իր վրա աշխատել են պրոֆեսիոնալնի ծրագրավորողներ։ Առաջին վերսիան, որ դուք տեսնեք, ձեր սիրտը կխառներ, ով որ տեսելա, չգիտեմ, ով է, ով է օգտագործել առաջին վերսիան։ Ես նորը։ Հա։ Պոմնի, դիտ
Տիտանիկ պաստրոյելի պրոֆեսիոնալ է, անոև կավճեք այդ թեման է։ Սա պիտի միած մուզի ձեռը տելներ է տասելուց։ Հա, ասած ես ինչ է, հա, որ մենք պատրաստեցինք ինչ-որ բան, որը որ էժան մեր վրա նստեց և մարդիկ էդ կերան, ու դա մեզ հիմք հանդիսացավ հաջորդ կայլը կատարելու։ Իրականում մարդիկ իմ չափ չեն է խորանում, որ աշխատող պրոտոտիպ տան, հա, կարող եմ այդ landing page լինի ու ասում եմ, սո, մարդիկ եկան, տարածվեց, խոսացին, ինչ-որ բան ասեցին։ Եվ եթե այս փուլում մարդ ասում է, լսի, որ դուց կարամ ես ես առնեմ, դավայ, հենց հիմա ուզում եմ առնեմ, էդի ընտիր նշանա այս փուլում։ Հիմա տեսեք, ստեղ մի հատ կարևոր մոմենտ կա, որը որ ասում են, դու քո ստարտափը չպիտի գնաս քո մամային ցույց տաս, որտեվ քո ստարտափը քո մամայի համար աշխարհի ամենաթույն ստարտափն է։ Հիմա ստեղ այդ նույն վտանգը կա առաջին customer-ների համար, հա, երբ որ օրինակ ես այդ օրինակը ամեն speech-ից բերում եմ, ու լիքը մարդը լսել է ու զզվում է այդ օրինակից, բայց մի հատ ստարտափ կար, որը որ երազում էր մարդկանց ուտելու կուլտուրան փոխեր, եւ իրանք ինքպես փորձ էին ունենա, որովհետեւ կսնվեին օրգանիկ թույն պեստիցիդները ստուգած ուտելիքներով, ու ինչ էր ինքը ասում, հա, ասում էր, ես հավատում եմ, որ մարդիկ ուզում են առողջ սնվեն, եկեք տանք իրանք հնարավորություն, որպիսի իրանք մտնեն մեր սայթ, պատվիրեն օրգանիկ թույն ուտելիքներ, եւ բացի դրանից մի հատ ռեցեպտ տանք, այդ օրը ինչա կարելի սարքել։ Ուսած մարդիկ ասում են, այո, այո, մենք ոչ մի ուզում ենք, բերեք, թափով սարքեք։ Ու իրանք ինչ ասին, իրանք այդ կետի վրա, то есть այստեղ երբ որ մարդիկ տենց օթում հələ որ ոչ մի շատ չթերթեմ, հա, որ օթում ինչ որ կոնֆիրմ արեցին, որ ոչ մի տհա ուզում եմ, իրանք բռնեցին առան մի հատ մեծ բան, սկլադ, մեջը լցրեցին խալադիլնիկներ, ինչ որ լիքը պայմանագրեր կնքեցին, վարկեր վերցրեցին, բլա բլա բլա։ Ու երբ որ փաստացի առաջին մի քանի զակազը պիտի տեղի ունենար, պարզվեց, որ իդեալական աշխարհում Արմանը ուզում է առողջ սնվի, ինքը թե ինչու՞ է առողջ սնվի։ Բայց ինքը սովոր է, որ գնում է սուպերմարկետ զուքանի թուղթը առնելու, ինքը առնում է նաև միս, ինքը առնում է նաև կադ։ Եվ մե իրանք չկարացան պայքարեն նրա հետ, չնայած վրոդի իդեան լավներ եւ կասթմերների վալիդեյշնն էլ եղավ, բայց այդ վալիդեյշնը բավականաչափ հիմք չէր այդ տիպի սքեյլը անելու բիզնեսը։ Իրանց փողը պրծավ, իրանք փակվեցին։ Չէ, հիմա իրանք էլ երևի չեն կարող լավ ուտելիք ուտեն, որովհետև սա փողերը ծախսեցին։ Վերջը։ Եվ ստեղ մենք փաստորեն ավելի շատ սպասում ենք կարծիք, ոչ թե պատվեր։ Հիմա հաջորդ քայլը, հա, դա երբ որ մենք ցույց տվեցինք product-ը, ես իդեպ էս առաջին կետը վերջում մի հատ լավ բացելու եմ։ Մենք շատ խորանալու ենք այդ վերջին կետի մեջ, ու ես հույս ունեմ մի քիչ ժամանակ կունենանք, մի քիչ խորանանք այդպես հարց պատասխանով, էլի։ Երկրորդ կետը կոչվում է customer validation։ Հիմա տեսեք, մենք վերցրեցինք, սարքեցինք, ինչ որ ասեցինք, ինչ որ հարցազրույցներ արեցինք, մարդիկ ասին, ես մեզ պետքա։ Դրանից հետո մենք սարքեցինք MVP, որը որ վատ աշխատում է, մարդիկ էլ օգտագործեցին։ Հիմա customer validation pool-ը հետևյալ բանն է քեզ հարցնում. արդյոք դու առաջին կետում customer development pool-ում ունեցար բավականաչափ ինֆորմացիա եւ բավականաչափ պատվերներ միգուցե, որպիսի համարես, որ եթե դու մի դոլար ծախսես մարքեթինգի վրա, կաշխատես 2 դոլար փող, որովհետեւ դա եթե քո ընթացիկ գոնե operational, այսպես ասած, ծախսը պոզիտիվ չի, եւ դու բռնեցիր սաղ փողերը, սրսկեցիր, լիքը մարդ ասում է, հեսա պրոմո ենք անելու, աշխատելու, էսի ձև չի չաշխատի, էսի իմ ստարտափն է, իրանք բռնում են մի հատ մեծ պրոմո ակցիան, ամ PR ագենտստվաներ են վարձում, ու սենց դոմինոյի պես մի հատ բան է սկսում աշխատել կոդեմ, որ վերջին դոմինոն պարկում է ու դուք ծրվում եք տուն։ Հասկանում ես, փողը սկսեց ծախսվել, բրն եղավ։ Եվ ստեղ հիմա հարցնում է, արդյոք դու պատրաստ ես, արի հիմա մի քիչ փող ծախսենք, մի հատ գովազդ դնենք, Facebook-ի պրոմո անենք, գանք մի հատ Barcamp-ին խոսանք, մարդիկ տենան product-ի մասին, իմանան։ Invest անենք Google AdWords-ով մի հատ, հա, գովազդ անենք, 100 դոլար, 1000 դոլար, 10000, ինչքան ունես, չգիտեմ։ Որպեսզի տենանք այդ 100 դոլարը ծախսելուց, ինչ տրաֆիկ մտավ մեր սայթ, ուր ինքը գնաց ու ինչ տեղի ունեցավ, կոնվերսիա եղավ թե չէ։ Եվ ստեղ հիմնական կետը, հա, արդեն ցույց տալ high fidelity MVP-ն, դա MVP-ն դա կոչվում minimal viable product։ Հիմա տեսեք, մանավանդ հայերի մոտ մի հատ կարևոր մոմենտ կա, մենք իդեալիստ ենք, մենք սիրում ենք գերազանց անել ամեն ինչ, բայց վերջում միշտ սա վատ է ալնում, որտեղ մի հատ այսինքն սկոպ ենք մեր վրա վերցնում ու տակից դուրս չեն գալի։ Հիմա
ինչի չվերցնենք, մտածենք, նայեք, դուք պրոբլեմ եք, չէ՞ լուծում, նայեք, ասենք թե դուք ստեղծում եք տելեմեդիցինայի բիզնես։ Ինչա տելեմեդիցինայի էությունը, որ մարդը կարանա զանգի բժիշկի։ Всё, рейтинг, բժիշկի պրոֆիլի, ինչ որ եսիմ ինչեր։ Ինչ ասես, վրան չէր փորձում մեր կլիենտը հավաքել։ Ասում ենք, ախպեր, արի քոլ սարքենք, դրանից հետո սարքենք չաթ, տենանք մարդը չաթվել է ուզում, թե խոսալ է ուզում։ Եթե չաթվել է ուզում կամ ասենք խոսալ է ուզում, արի փող դնենք, ասենք, չգիտեմ, web artist-ի վրա մի հատ թույն դիժոկ հավաքենք, որը որ քո այդ customer-ի հիմնական կանալի վրա կգնա։ Ուտես բաբշե մարդը ուզում է, վերջում պարզվեց, որ մարդիկ այդքան է չեն ուզում փող տան, Ռուսաստանում մարդը մաման չէր ուզում փող տար։ Ինքը զանգում էր իր, չգիտեմ, տատուն էր հարցնում կամ չգիտեմ ում էր հարցնում։ Եվ լիքը փող ծախսվեց անկապ, ռեդիզայներ, օ, էս ափը չի աշխատում, որտեվ իր դիզայնը լավը չի։ Всё, մի հատ հետ ենք գալի, մի տարվա development ենք սկսում։ Չէ, եթե դու քո MVP-ից չես ամաչում, ապա քո MVP-ի հետ ինչ-որ մի բան այն չի։ Всё, ուրիշ տարբերակը դա ես տենց համարեք, հա։ Բայց ինչ որ մի բան լինի, որը որ իր հիմնական խնդիրն է լուծում, այսինքն զանգել բժիշկի, ինքը այդ հիմնական խնդիրը համարում է հիմնական խնդիր, եթե չէ քո բիզնեսը չի աշխատելու, պրոստը չի աշխատի։ Եվ այստեղ մենք փորձում ենք արդեն ապացուցել, չէ՞, մենք սկզբում ասենք, որ ստարտափը դա ժամանակավոր կազմակերպություն է, որը որ ուզում է գտնի repeatable, scalable and profitable business model։ Հիմա այստեղ մենք արդեն, երբ որ սկսեցինք մի դոլար ծախսել մարքեթինգի վրա, մենք տենում ենք այդ դվիժոկը, հա, ինչ աշխում է դվիժոկ, то есть այդ ստարտափը մենակ product չի, հա, դուք որ մարդիկ որ ասում են ստարտափ, իրենք պատկերացնում product, ոչ։ Դա մարդա, ով որ գալիս է աշխատանքի, դու այդ մարդուն աշխատավարձ ես տալ, ինքը շո process-ով ինչ որ բան ա ստեղծում։ Օրինակ high film-ը, երբ որ ես ստեղծում էի, high film app-ը, հա, որ չխառնենք։ High film app-ը, երբ որ մենք ստեղծում էի, հա, մտանք գելենջիկ։ Բանը, եւ բանը, երբ որ ես ստեղծում էի, ես մտածում էի, որ շատ կայֆ կլինի, որ ես թափով սքեջուլները հա ինչ ա եղել, Facebook-ից նայում ես, թափով լցնում ես։ Էդի որ ես տվի ադմինին, ադմինը հիանալի աղջիկ էր, հիանալի, պարտաճանաչ, ոբշիմ։ Ինքը երբ որ մենք իր արած գործը փոխարինցինք սկրիպտով ու այդ սկրիպտը քշեցինք, ծրագրավորողը ասաց՝ «Վայ հորը սարև, էսի ձեռով էր արվում»։ Հասկանում ես։ Եվ ինչ եղավ, հա, то есть process-ների մասին չենք մտածում, որտեղ real ծանր է, կարող է դրա համար պետքա կոդ գրել։ Այդ կոդը մենք կգրենք, ինչ որ մի բան կարողա չանենք, հա, ասենք rating-ները, բաները, review-ները չենք անի սկզբից, Անջելան մեզ կներեր երևի, բայց այդ սկզբից կգրենք։ Սկզբից, օրինակ, հիմա ես յետդարձ հայացք նետելով գցում բռնում եմ, որ ավելավել վճարումները սկզբից անել, չէ՞, որտեվ քո repeatable, scalable-ը կարաս դու մենակ ստուգես, երբ որ դու ունես վճարում, թե դու հլը վճարումը չունես, ինքը repeatable, scalable-ի մասին հլը խոսք չես կարա ունենաս։ Լավ, դարդերիցը շատ չպատմեմ։ Եվ այստեղ մենք արդեն փորձում ենք sales team-ի համար roadmap, հա, то есть process-ներ սկսենք դնել, ոնց է պետք sales-ը անել։ Օրինակ գնաց, ասենք ունես job portal, հա, նշանակում է ոնց է sales-ը արվում, մարդը գնում է HR-ի դուրն ածեցում կամպանիայի, ասում է HR ջան, ես քո համար մի հատ այսպես թույն solution ունեմ, էսի քո համար այս կանի, որտեվ դու այսպես pain-եր ունեիր, ինքը այս լուծում է, եթե HR-ը ասում է բերեք, ուրեմն դա, օրինակ, IT լավ կանալ է, հա, որ դա personal selling-ն է, հա, որ դու գնում ես, դուրը ծեցում ես, մա պրեզենտացիա, մա սիրուն աղջիկա, այդ ամեն ինչը պատմում է եւ ուտում են կուտը։ Հա, այդ չես կարա ասես։ Բանը, հիմա ես դարա, լսի։ Տենց, հա, ու իտոգը այն է, որ մի դոլար ավելացնելը արդյոք 2 դոլար սելզերի մեջ աճացնում է, թե չէ։ Հիմնահարց։ Եվ ստեղ երկու հատ կետ է, հա, մենք ստեղծում ենք high fidelity MVP, ինչպես ասինք, որը որ մենակ հիմնական խնդիրն է feature-ների մակարդակով տալիս մարդուն, եւ իդեպ ասենք Luboy software development կամպանիայում աշխատող մարդ, այդ թվում նաեւ իմ կոլեգաները Synopsis, գիտեմ, որ մենք երբ որ մեծ feature պետք է deliver անենք, մենք իրա մի հատ կարող script-ային տարբերակը տանք, որ ասենք, չգիտեմ, user-ը միացած script-ը քշի, այդպես մի հատ dump արվի, ինքը ստանա իր խնդիրը լուծվի, հետո մի հատ իրենց input ստանանք ու տենանք հաջորդ կետը ինչ ենք անում։ Նույնը ստե։ Եվ բանանենք, սկսենք խոսալ, ինչ որ ձևով track անենք այդ user-ները ոնց են օգտագործում քո app-ը, որտեղ դու կարող ես մտնես որպես գիտես ինչա, դու հիմա նայ, ասենք կարող ա, մենք մտել ենք որպես կինագիտ, հա, որը որ եւ կինո թատրոնների բան ա տալիս, կամ ասենք հեքիաթների գիրք, հա, ինքը տալիս է սիրուն նկարած, ասենք հայկական շուկայում չկա իրանից ավելի շատ նկարներով online տարբերակով գիրք,
Բայց մարդիկ ես տեսնում եմ, որ դրա համար շատ չեն ուզում փոխտան։ Ապա միգուցե պետքա դրա բիզնես մոդելը փոխել, որ ոչ թե մարդը App Store-ից է դառնի, այլ ես գնամ Chico-ի հետ պայմանագիր կնքեմ, Chico-ի լոգոն դնեմ, ամսական ստանամ $1000 դրանից, խոսքի։ Ու մեկը кайֆոտ ապրեմ։ В общем, մի խոսքով մենք պետքա դուք պետքա հասկանաք եւ դուք պետքա ասես տապորավարի առաջ չգնաք, որ ես իմ ստարտափն եմ, ես իմ սկզբնական միտքն եմ, ինքը պրոստը չի կարա fail լինի։ Եթե հիմնականում պրոբլեմա, ժորդ, ես շատ եմ նկատում IT-շնիկների, մաքուր IT-շնիկների սարքած պրոյեկտներում, երբ որ product-ի մարդ մեջը չի լինում, դա սովորաբար լավ չի վերջանում, որտեվ IT-շնիկները նախ մտածում են իրենք ամենախելոքն են, իրենց խելը պրոստը չի կարա լինի։ Product-ի մարդը ինքը ինչ-որ մարքետոլոգի կա, ռադեգի, դու վաբշե մեզ միացա, ինչ պետք է անենք։ Մենք կսարքենք։ Հետո սարքում են մի հատ բան, որը որ սս Բայց որոշ դեպքերում իհարկե ոչ։ Կա, ասենք, Dropbox-ի օրինակը, այնտեղ չգիտեմ։ Բայց ասենք ես այն օրը նստած էի բանի Արտաշի, բանի Microsoft Innovation Center-ի Արտաշեսի պրեզենտացիայի լոֆտում, որի համար դաժե 1000 դրամ էի տվե։ Ինքը պատմում էր, բայց ու պեչենները չէի կերը ձրի։ Հա, լոֆտի վրա ֆռած։ Բանը ու ինքը պատմում էր իրանց fail եղած ստարտափերի մասին, որոնք որ իրանք փորձել են ակսելերացիա անեն ու fail են եղել, հա։ Եվ ասենց ես չգիտեմ ինքը ընդհանուր հա ասում էր, որ տիպը իրանք շուկան չկայացան, պրոբլեմը չկայացան զգամ, բան, բայց բացի դրանից համարյա թե բոլոր այդ թմերում չի եղել product-ի մարդ, որը որ ասում է տղեք, խենք էս սարքում։ Ես ես վերջես կպա մի հատ ստարտափի, որը որ սկզբից թույն միտք ուներ, շատ լավ խնդիր լուծող, բայց որ ես կպա, ասի տղեկ, այս պրոյեկտը ո՞նց է փող աշխատում, ո՞նց ենք մենք ամեն օր հաց ուտում, հա, այս պրոյեկտով։ Եթե չէ, ապա ինչ որ մի պահ, երբ որ դա մնում է մենակ ինտուզիազմի վրա, այդ պրոյեկտը փակվում է, սաղս ծրվում ենք տներով, պետք է փող բերի։ Ու հիմա օրինակ մի հատ թույն կոնցեպտ ունենք, որը որ ինձ ժողելով թույն աշխատելու է, մենք արդեն խոսացինք մի քանի մարդկանց հետ, իրանք ասում են, հա, մենք սրա համար կարող ենք փող տանք։ Ինչի՞ չէ։ Լավ, վերջը։ Եվ հիմա այստեղ մենք ապացուցում ենք հետևյալը, հա, որ product-ի հիմնական feature-ները ու market-ը իրանց համար գոյություն ունի։ Կան մամաներ, ովքեր որ ուզում են երեխեքի համար բժշկի զանգեն։ Customer-ները մոտավորապես պատկերացնում ենք իրանց profile-ը, հասկանում ենք այդ customer-ների որ մասն է մեզ պատրաստ փող տա։ Հիմնական value-ն ինչն է իրանք ամենաշատը գնահատում product-ի մեջ։ Ինչ ո՞նց է իր demand-ը ստեղծվում, հա, ասենք երեխեն հիվանդանում է, մերը drive-ը անում բան, ասենք ցանկացած երեխա, որ հիվանդանում է, իր մերը միանգամից մեզնից է օգտվում, թե ասենք այս ավելի շատ product-ը այն ծնողների համար, որոնք որ առաջին անգամ երեխա են, ուրեմն ասած, հա, ի՞նչ անեմ սրա հետ, ասենք իրանց համար է, էլի, որտեղ դրանից հետո երկրորդ երեխան լգնա բան։ Հա, то есть ուզում եմ ասեմ իրանց profile-ը, հա, ովքեր են իրանք։ Եվ բանը, այդ սեյլը ոնց է տեղը, ինքը տարեկան է առնվում, կես տարի առնում, ինքը subscription-ն է ուզում առնի, թե հենց երեխեն հիվանդանում է, փող տա։ Հարցեր։ Եվ ստեղ այսպես կոչված escape velocity հասկացողություն կա, ստեղ իրականում ռակետայա, որը որ չի երևում։ Escape velocity-ն դա արդյոք տեստավորված է եղել քո այդ ամբողջը, հա, քո product-ը իր high fidelity MVP-ով մարդկանց վրա, բավականաչափ մեծ մարդկանց սլեպակի վրա, հա, ստատիստիկիսկի, որ դու քո փողերը դնես, որտեվ սրանից հետո այսի տոչկան իված վրա տնա, ռակետան թռավ, գիտեք մեկ-մեկ ինչ ալնում, որ ռակետան թռնում է, Ռուսաստան տոչնը ստարտափերի հետ էլա տենց ելնում, ես աշխատել եմ, էլի, մի խոսքով, այսի ստեից հետո ուժը, այսպես ասած, պացիենտը կարա մեռնի։ Էտա։ Եվ ստեղ կարևոր է նաև, հա, ու կստացի Սեմը այսօր, որ չգիտեմ, իր պրեզենտացիան բոլորը եղել են, չէ՞, որտեվ, հա, բանը, Սեմ, ես որ ուզում եմ գետնին նստեմ, գնում եմ Սեմի պրեզենտացիան են, հաստատ գետնին մի հատ տեղ առնում, բայց աթարների վրա չէ, այսօր էտ է ասում։ Բանը, մի խոսքով նայեք, Սեմը ինչ էր ասում, հա, ասում էր, որ մենք ունենք բան, գիտության հետ պրոբլեմ, որ ասենք հիմա ինչի մասին, ինչ ասես ապացուցող կամ ինչ ասես հերքող հոդվածներ, հա, կան, որ տիպը ինչի մասին, ինչ գիտեմ, last week tonight ով անայեմ Ջոն Օլիվերի, խնդրեմ, այդ թեման ծածկված է շատ թույն։ Եվ ստեղ էլ, հա, այսինքն մարդիկ ինչ-որ հետևությունների են գալի իրանք իրանցով, իրանց մենեջմենթին չեն ասում, թե վախում են, ասեմ, որ էսի վատ product է, ու ոչ, իմսը ռակետան, տենց։
Ահա, եւ հիմա ստեղ նաեւ ես ուզում եմ հետևել ով է այսօր եղես կրամ վես կամբան թեմաների մեջ։ Okay, հա, մի մարդ է, մի մասը եղել է։ Հիմա խորտա։ Դու սրս ախտերի իմ հետ է, սաղը չեմ ժողում։ Մի խոսքով նայեք ինչու՞մ նա իմաստը, հա, հիմա տեսեք, մենք փաստորեն պտի չեղացածից իդեայից սկսենք product սարքել, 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 հետո ասել էսի լավ չի, հետ եկանք ստե, սարքել, սարքել, սարքել։ Հիմա ցեք waterfall development-ը, հա, երբ որ դու software-ը waterfall-ով ես արկում, ինքը ցենց հստակ freeze ընող ֆազաներ ունի։ Երբ որ ինքը ոնց է արվում, հա, ցենց ասենք սկզբից գրատախտակ, հա լավ։ Սկզբից ասենք, չգիտեմ, այնտեղ speaker-ն են գրվում, հետո կամ requirement speaker-ն են գրվում, հետո functional speaker-ն են գրվում, հետո կարող է design-ը արվի, հետո development-ն արվում, հետո տեստավորումը, հետո deployment-ը, չէ՞։ Հիմա waterfall-ը նախատեսում է, որ այդ ամեն կետին, երբ որ դու հասար, այլ հետ գնալու ճանապարհ դու չունես, soft-ը ուժը բանից, իր timeline-ից ընկնելու է իր delivery-ին։ Իսկ agile-ը թույլ է տալիս, ասենք երկու շաբաթում քո product-ի վրա մի հատ փոճուր ինկրեմենտացիա անես, որ կոչվում է potentially shippable product increment, հա, այսինքն այդ product-ի ինկրեմենտա, որ դու user-ին տաս, ինքը նոր feature կունենա։ Ինքը թողում է այդպես փոճուր feature-ներով քո soft-ը սարքել, հետ գնալ, էլի սարքել, էլի հետ գնալ, ինչ որ բան փոխել, հետո բաբշե ջնջել եսիմ ուր գալ, եսիմ ուր, որտեվ startup-ում դու չգիտես ինչ ես սարքում, դու չգիտես customer-ները ինչ քեզ կասեն, եւ դրա համար մեծ կամպանիայում, օրինակ ես մեծ կամպանիայում եմ աշխատում, ընտիր flow-ը դրած, որ ես գործես, ամասպես ի՞նչ кайֆ ասա մտածած, բայց ինքը ստարտափի համար կարող է չաշխատել, որտեվ լավ, ոչ իմ իրականում այդ սախ մենեջմենթ է, որը որ իր ընդհանուր մենեջերական հիմքը ունի, պրոստը մեկ իրան agile-ը ասում, մյուս իրան waterfall-ը ասում, բայց կոնցեպտները նույնն են էլի։ Customer creation, եկեք մենք ստեղ ինչ-որ հարցեր հենա որ ունենք, թե վերջում թողենք քննարկենք, ինչ որ դրա լավ։ Հիմա customer creation-ը, հա, այդ այն որ poised-ը գնում է այդ պահն է, հա, ստեղ ինչա տեղի ունենում։ Մենք ստեղ մեր փողերը սրսկում ենք մեր մարքեթինգային predefined կանալների մեջ, որոնք որ ստուգեցինք, որ ROD-ը աշխատում են։ Հիմա մենք այստեղ, եթե առաջ տեստ ենք անում 1000 հոգու վրա, ստեղ տեստ ենք անում 10000, 20000, 30000 հոգու վրա, ու տեստում ենք, որ այդ փուճուր success-ը, որ մենք ունեցանք, հա, որ մենք 1 դոլար տվինք 1000 հոգուն, իրանք 2 դոլար մեզ հետ տվին, արդյոք 10000-ի վրա կաշխատի, թե չէ։ Եվ այս կետում իրականում սրանից առաջ, հա, ստեղ արդեն այս կետից հետո ստարտափը արդեն սովորում է customer earn-ի։ Մի դոր, ես գիտեմ, որ կոպիտ ասած նայ։ Հա, եւ փող աշխատել, հա։ Այս հետ կետնա, որտեղ որ դու փող ես աշխատում, ես պիտի շատ ավելի թույնը լներ, հանգարց կպա։ Հա։ Ոչմ։ Հա։ Ոչմ, ստեղ նայ, ստեղ դու սովորում ես նայ, սրանից հետո քո մարքեթինգ պլանը հետևյալն է։ Մարքեթինգի վրա ես 1000 դոլար գրում ես, Excel-ը միանգամից հաշվում է, քանի customer-ա քո մոտ գալու, այդ customer-ներից քանի մարդն է retain-ը լնելու ու որոնք են գնալու մյուս ամիս, քեզ սկսեմ փող բերել, հա։ Տեսնես, դու կարում ես արդեն մարքեթինգում մի հատ թիվ գրելով տեսնել մոտավորապես ինչքան փող դու ընդեկ ունենաս։ Եթե դու գնաս ինվեստորին ասես, եղբայր ջան, ինձ դու 100000, ես քեզ 300000 հետ եմ բերում։ Եվ ասում եմ, այսի փաստացի այն փուլն է, որտեղ որ դու սկսում ես փող աշխատել, քո բիզնեսը, всё, ինքը արդեն համարյա թե աշխատող բիզնես է, всё, հա։ Դոյս այստեղ մենք կհասնենք, երբ որ մենք կպցնենք վճարումները եւ տեստավորենք այնքան, մինչեւ կարողանանք ինչ որ ձևով ջոգենք user-ին այդ ոնց ենք հասում, որ ինքը սկսի առնել, առնել, առնել մեր app-ը, ոչ թե ուրիշ app-ը։ Եվ բանը, այդ customer-ները, որոնք որ սկզբից են գալ, իրանք շատ կարևոր են։ Ես լիքը դեպքեր եմ լսել ստարտափերի, որոնք որ ասում են, ախպեր, ինչ որ app-ա սարքե, որը որ ուտելիքա deliver անում, հետո ասում են, ախպեր, 3 հատ customer ունեմ, դրանց ինչ դրանց վրա հելնեմ տեղիցս, տենց բան չկա։ Առաջին customer-ն իրանք կոչվում են early adopter classic marketing-ից, մեր մոտ կոչվում են early evangelist, դա evangelist-ի եւ early bar-ի ինչ որ խառնուրդն է, որոնք որ այնքան кайֆ են ստանում, որ այդ product-ը կա, որ իրենք պատրաստ են ավատ որակով օգտագործել, իրենք պատրաստ են ինքը ավատ feature-ներ ունենա, այնքան որ այդ խնդիրը լուծի։ Եվ այս customer-ներին ես պիտի ոսկու պես պահես, իրանց կթել չեմ ուզում ասեմ, որովհետև իրենք հաճույքով են քեզ փող տալի, ու իրանցից ստանաս info, հա, նուրբ կթես։ Բանը, ու իրանցից ստանաս info, որ կարողանաս քո product-ը հանես մեջուկա։ Ստեղ մի հատ կարևոր մոմենտ կա։ Իշմեք, ես ասում եմ, որ եթե ձեր startup-ի MVP-ից չեք ամաչում, ապա ձեր startup-ը իշու են բան այն չի։ Բայց այդ չի նշանակում, որ դու կարաս այդ կեղտոտ MVP-ն, հա, ված որակի
քցես ընդհանուր շուկա, սկսես գովազդ անել եւ ինքը աշխատի, որտեղ մեծ շուկան լրիվ ուրիշ պահանջներ ունի product-ի հետ կապված։ Ինքը fail կգնա, եթե դու պահը սխալ բռնես։ Ուստի դու ասենք հիմնական ստարտափերը 3 բան են, հա, անում, կամ մտնում են նոր շուկա, նոր product-ով, կամ մտնում են եղածած շուկա, նոր product-ով, կամ ստեղծում են շուկա, կամ մտնում են շուկա որպես նիշովի player, հա, հիմա նայեք, նիշովի player-ը որն է, կա Kultem, հա, Kultem-ը մեր partner-ն է, բայց ինքը այդ շուկան ծածկում է, ինքը ծածկում է թատրոնները, ինքը ծածկում է կինոն, ինքը ծածկում է բան, հա, ես մտնում եմ այդ շուկա որպես կինոյի վրա specialized startup, որը որ ընդիր սպասարկում է, հասկանում է եւ ցավը զգում է կինո սերի։ Մեր սքեջուլը այնքան հարմար է կինո գնալու, որ ես ամեն անգամ ես նայում եմ, քսում եմ դեմքիս այդ ափը, էլի։ Որտեղ ես լրիվ ես know-how-յոթ, ասենք մեր մտածած, մեր դիզայն կոնցեպտն է, այս բան չկա աշխարհում, չգիտեմ, ասենք ես բեսամ դրանով հպարտանում եմ։ Եվ այնքան լավ ենք լուծում, որ կինո սերերը, ասենք չնայած ասենք կուլտ ունեն կամ Tom Sarkar-ը EM ունեն, մենք դեռ Kult-ի հետ պարտներստվա ենք անում, որ մենք ոնց որ իրանցից են տոմսեր առնում, մենք պրոստը դրանից մի քիչ փող ունենք, հա, կոպիտազ, մենք չենք ուզում այդ մեծ համակարգ սարքենք եւ կոնկուրենցիան են Kult-ի հետ, որովհետեւ մենք չենք կարա։ Պետք չի։ Դե հələ որ թե չհələ որ, դաժե պլաների մեջ մեր չկա դա անել։ Ես որովհետեւ չէ, էլի, ասենք հաստատ լոկալ հայկական շուկայի վրա էս այդտենց բան չի անի։ Ատենց, եւ հաջորդ կետը դա կամպանիայի փաստացի ստեղծումն է, հա, երբ որ դու ստեղել տեսար որ 20000 հոգի ընտիր դրայվ արեց, հա, քո product-ը։ Հիմա ստեղ արդեն մեր ստարտափը էլ ստարտափ չի։ Մեր ստարտափը արդեն մեծ կամպանիա է, որը որ ունի իր success metric-աները, իր sales roadmap-ը, իր ամեն ինչը։ Եվ ստեղ այն որ մենք առաջ ասում ենք ստարտափում fail-ն էլ չկա, դու միշտ մի բան սովորում ես։ Դրա համար ուժեք ես գործից կարող ես հանեն մեծ կամպանիայում, հա, որտեղ ախպեր սովորը բրցել ենք, դու համ դեբիլ չես, էլի, ասենք սենց բան ես անում։ Բայց մեկը, հա, ասենք օրինակ որ Բեթի, որ խոսում էր Բեթի CEO-ն, շատ դուր էս եկար, ասում մենք հասկանում ենք, որ մենք սորելու տեղ ունենք եւ մենք անթաց սորում ենք եւ մենք ունենք բյուջեթ դրա համար, բայց իր իմ գործնա նենց անել, որ այդ սովորելը լինի ռիսկերի տրամաբանական ֆրեյմվի մեջ։ Իսկ բաբշե սովորաբար ասենք է ստարտափի մասայի մեջ մանանդ Ռուսաստանում լիքի շոր զիբիլ դեմքեր կան, որոնք որ ասում են դե ստարտափը ֆեյլերի եւ բայց իրան գործ չեն անում, դրա համար է ֆեյլը լինում։ Ստե պետքա շատ հստակ հասկանալ, էլի, այդ ֆեյլը ինչի եղավ։ Եվ եթե մարդը ֆեյլ եղավ, ինչ որ բան սովորեց եւ հաջորդ քայլում դու տեսար, որ ինքը սովորեց, ընտիրա, պահի իրան։ Եթե ժումես ինքը ուխտա, իրան հանի գործից։ Որտե՞ս էս գիտեք, չա մարտի կան, որոնք որս էս լիքը խելոք բարեր գիտեն, կարող են ասենք 2 ամիս չոտկի թոս փչեն, էլի աչկերիդ, որ դա է ստարտափ սմուդի բան, ինչ որ էս բան են, բայց ստարտափը ժորտ, դա վաբշե кайֆ բան դրա մեջ չկա, էլի, դա քրտնաջան անասնական աշխատանք, հա, որը որս էս քեսից ուզում ես վենքցես։ Լավ։ Եվ ստեղ արդեն այդ մեր кайֆոտ թիմը, որ ես էի ու 2 կոֆանդերներ, ես էի Անջելաներ, չգիտեմ ու ինչ որ մեկներ, որոնք որ sense հավեսով ամեն մեկը ով ինչ կարար անում էր, ես մարքեթինգ եի անում, ես business development, ես partner կանում բանան, հիմա այս թիմը ծրվում է, ջարդվում է department-ների, մարքեթինգի department, իրա VP-ով, sales department, իրա VP-ով, product, իրա tech lead, բան, գնաց, sense մի հատ հիերարխիա կարա, հա, դրա տակ լինի։ Եվ ստե մի հատ տխուր պահ է իրական startup-ի համար գալի, որ դու էլ այդքան պետ չես։ Հասկանում ես, դու արդեն ունես ինվեստորներ, որոնք որ քո բորդի մեջ լիքը կարևոր մարդիկ ունեն, ու քո դերը մի քիչ քչամ ես 3 ստարտափի միջով դեր անցել եմ ինքս բանը, մարալնա շատ ծանր մոմենտ է, էլի։ Հա, այդ է դժի մայո դիցա։ Հա, իդեպես մի հատ ապ ունենք, էլեկտրա, այդ որ երեխեքը զանգում են, երեխեքի մամաները զանգում են բժիշկի, ու իրա դիզայնում մենք մի հատ երեխու նկար ունենք, ինքը վիճան էր, ինքը մի տարեկան էր, ու այդ վիճան գողացած էր, էլի։ Բանից, էլի, շուտ Google-ի ինչ որ նկար էր, որը որ պրոստը մենք դրել ենք դիզայների մեջ, ուղարկում ենք բանի։ Ոչ մի հատ այդ երբ որ սկսեց բում անել այդ, նո բումը հարաբերական բում անել այդ ապը, ես ու դիզայներս որոշեցինք այդ վիճայի լիցենզիոնն նկարը գտնենք ու դնենք արդեն ապի տենց կարևոր տեղ էր, ասենք, չգիտեմ, default երեխու image-ը բան էլի, sense բան էր։ Արա ու sense անգել ենք ես Google-ով եմ նամ, ինքը stalker-ն է մտած, փորում, մեկ տենց է չգտանք այդ երեխուն։ Ու ժոգինգ voice-ում դիզայները ընդհանուր երեխա ունենք, էլի, այդ բանին։ Ինքը Ահա, ու հետո մենք գտանք մի հատ ուրիշ վիճայի, որ նման էր իրան դեմքով, ասենք, voice-ը մեր վիճան մեծացել է, արդեն 3 տարեկան է։ Պրոստեն վիճան ծավ մազով էսի ռիժեր, այդքան չխորացանք։ Հա, ստե իրականում ցույց շուր բան կա, էլի, նոստալգիայա խառը պահ կա, բայց իրականում դու դեռ բորդում ես, հա, որը որ drive-ը անում ընդհանուր կամպանիան, բայց դու այդքան ձեռները ցած գործի մեջ չի, ու դու դրանից կարող ես մի քիչ նեղվես, բայց դա
ստանդարտ process-նա, որով որ այդ կամպանիան երևի թե գնալու է։ Իդեպ ես որ ուզում էի Վահեին հարցնեի, օրինակ իրանց մոտ այդ ոնց է, էլի իրա challenge-ները, օրինակ միջ երբ որ հենա բեթը փուճուր կամպանիա էր, ու երբ որ ինքը բում արեց, հա, ինքը մեծացավ, այ ինքը ստե ինչ էր անում, ստեղ ինչ եղավ, հետո ոնց, այդ ուրիշը շատ հետաքրքիր կլիներ ինձ այս օրինակ դες մի հատ լսել, էլի, ոնց է, էլի, ստեղ ունեմ։ Վերջը ստեղ արդեն լիքը մարդիկ են գործի ընդունվում, ինչ որ ոչ մի եւ founder-ները ինչ որ այնց գործի մի մասը տալիս են, հա։ Հիմա ես ուզում եմ մի հատ առանձին մենք մի 10 րոպեվա չափ խորանանք այն ամենաառաջին կետի մեջ, հա, երբ որ որտեղ սաղը մեծ հավանականությամբ հələ որ իդեայի կամ այն sense բացի այդ որ որ rockstar-ա ու ինքը թույն product ունի, մնացածը չգիտեմ։ Հա, բայց ասենք մեծ մասը դերևի այս կետում եք հələ որ գտնվում, հա, եւ ստեղ ձեզ ինչ որ ինֆորմացիա պետք։ Ամեն ինչ սկսվում է իդեայից։ Տեսեք, ես այդ կարող եմ մի քիչ ուտոպիկ հնչի, բայց ես հավատում եմ, որ ստարտափը ունի հոգի։ Եթե դու ստարտափը ստեղծում ես մենակ փող աշխատելու համար եւ ոչ պրոբլեմ լուծելու։ Ես հասկանում եմ, ես ասում եի, չէ՞, որ փող չաշխատել չի կարելի։ Բայց ինքը պետք է ունենա ինչ-որ մի հատ լուսավոր բան իր մեջ, որը որ քաշելու է մարդկանց։ Այլապես մի սկսեք այդ։ Մտածեք, նայեք, ստարտափը մի հատ կարևոր բան կա։ Թվում է թե ա դե եկեք սարքենք տենանք, ի՞նչ կլինի, բայց իրատակ լիքը homework կա։ Ստեղծեք ձեր business model-ը, ձեր գլխից իդեաները հանեք, այստեղ գրեք։ Ի՞նչն է ձեր հիմնական value-ն։ Մենք ունենք կինոսերիերի համար 5 հատ value, հա։ Ովքեր են ձեր customer segment-ները, դա հիմնականում ջահելությունն է, որոնք որ ավելի շատ են կինո գնում, բայց կան նաև մամաներ, ովքեր որ երեխեքին տանում են կինո։ Ի՞նչ կանալով ես դու քո value-ն հասցնում քո customer-ին։ Mobile app-ա, website-ա, ոնց ես դու դա գովազդում, հա, եւ այլն։ Ոնց ես փող աշխատում, ինչ ծախսեր ունես, ինչ ռեսուրսներ են պետք այս արժեքը ստեղծելու համար։ Admin-ա պետք։ Պետք է մարդ, ով որ լիցենզիաներ ա գրում, պետք է մարդ, ով որ design անում, պետք է մարդ, ով որ partner, չգիտեմ, էլի, ասենք դու, ասենք ամեն business, երբ որ դու սկսես ու վատ էնա, որ դու այս մեկը անում ես, վերջում բարձվում ա, որ մի բան բաց ես թողե շատ կարևոր։ Ու էլ չեմ ասում, էլ չանես։ Ինչ հիմնական գործեր կան այս value-ն ստեղծելու համար։ Մեկը պետք է admin-ken սաղորը նայի, պետք է Facebook-ը monitor արվի, տենանք ինչ թազա event-ներ կան, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եւ ինչ partner-ներ ունենք։ Ունենք Kult.am, որը որ հիանալի տղեկ են, որոնք որ մեզ support են անում եւ development-ի եւ ոչմ ամեն ինչով, հա, ընդդիր պարտներ, այլ ինչ պարտներներ, կինոթատրոնները կարան պարտներներ են, կարան։ Ստեղ մեծ homework-ի մաս կա, հա, դու պետք է մի հատ էլի գրես, մի հատ նայես ուրիշ ինչ կամպանիաներ կան, նաև հասկանաս շուկան, ասես մարքեթինգի գործել կա, արդյոք կա problem, ինչքան մեծ է problem-ը, կա շուկա այդ problem-ի համար, կա մարդիկ, ովքեր որ ուզում են այդ problem-ը լուծված լինի, կան մրցակիցներ, եթե չկան, ինչի չկան։ Էդ էլ է վտանգավոր, եթե չկա մրցակից։ Հա, ասում ես, ոչ кайֆը չուկա, եկեք մտնենք, բայց պարզվում է, պրոստա էդի շուկան չկա դեռ։ Հա, եւ ամենակարևորը, ինչքան մեծ է շուկան եւ ինչքան արագ է ինքը աճում։ Դա ես տեսնում եմ, օրինակ հիմա կինոթատրոնները շատ են բացվում, այստեղ եմ Ռայսիա մոլն է բացվելու, տենում եմ ինչ որ Ռիոյա ոնց որ բացվում, ու կարող է մի երկու հատ է բացվի, քանի մոլի ինդուստրիան զարգանա, կինոթատրոնների քանակն է կանա, այս պրոբլեմը ավելի արդիկը դառնա, հասկանում եք։ То есть, եւ ամենակարևորը ոնց է մարդը այդ պրոբլեմը, որ դու ես լուծում, լուծում հիմա։ Մի մոռացեք այդ healthy food-ի թեման, հա, որ ինքը ուրիշ ձև է իր խնդիրը լուծում, դու չես կարա մրցես այդ ձևի հետ։ Դիզայներա էքսպերիմենտներ, դու ունես գիպոտիզաներ, հա, դու ասում ես, ես ենթադրում եմ, որ մարդիկ այս app-ով կանեմ վճարումներ։ Եկեք ուրեմն app-ի մեջ վճարում դնենք, տենանք օգտագործեն թե չէ։ Ես ենթադրում եմ այս, ես ենթադրում եմ, որ գովազդային կանալը ելնելու է BTL, բանը BTL շիկ մի հատ, որը որ cinema star-ում ես պայմանագիր եմ կնքելու ու ինքը խոսքի կայնելու է սաղին այդ flyer-ները, տա drive-անի այտենց, ես հավատում եմ, որ չգիտեմ, ես Corn Pop Cinema-ի հետ կխոսամ, ինքը 24000 fan ունի, ինքը post կանի։ Կանի։ Գնացե խոսացել եմ Corn Pop Cinema-ի հետ, ասում եմ, հա, դու ինձ promoter, ես էս promoter եմ։ Всё, checked։ Հետևաբար կարող ուրիշ կինոթատրոններն է դա ուզեն։ Ոչ մի էլի ուզում ասեմ տեստավորեք, մի հատ բզբզեք այդ product-ը, դիս էս տարբեր կոմենս, մի քիչ տենաս ոնց է էլի ռեակցիա տալի։ Ես սրանց ես չեմ հավատում, բայց դու կարաս ինչ-որ service արկես, օրինակ երբ որ մենք սարքում ենք այդ telemed project-ը, ինքը մի հատ էլի էս գիգանտին project էր, որ տիպը մարդիկ գան, rating-ներ տան, ինչ-որ հանրագիտարանը լինի, էսը լինի, այնը լինի, blah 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 եւ այլն, բայց
Երբ որ մենք survey-ը արեցինք, մենք տեսանք, որ ծնողների համար ամենակարևորը SSS կետերն են։ Դրա համար եկեք shift անենք development focus-ը SSS կետերը։ Survey-ները օրինակ դրա համար օգտակար են։ Ստեղծի mock-up-ներ, քո prototype-երը, հա, եւ ասենք թույն ծրագրեր կան Alia InVision, որը որ քեզ թույլ է տալիս prototype-ը տալ մարդուն, ասել են մի հատ բզբզի, միջև design-ի վրա հավաքելու վրա փող ծախսել, մի հատ էս user experience level-ի վրա մարդը կարողանում է քո app-ից օգտագործել։ Կարելի է համար intuitive բան կա, ոչ intuitive, mock-up-ների մակարդակով դու ինչ ես փող ծախսում վրան։ Ստեղծի prototype, tour մի հատ ինչ-որ minimal ինչ-որ feature set-ը tour թող խաղա։ Եվ տեստերը փորձի ստեղծես այդ քո early evangelist-ների վրա, հա, իրանց խաղացրա, մի հատ էս իրանք ինչ են ասում, իրանք կօգնեն քեզ ճիշտ product վերջում ստանաս։ Եվ դուրս արի մի ինքդ sense փակվի այ IT-շնիկների թեմանը, կփակվեն սենյակում, 2 տարի կոդ կգրեն, դուս կգան ու կպարզվի դա պետք չի։ Դուրս եկեք, խոսացեք մարդկանց հետ, դուք soft-ը սարքում եք մարդկանց համար։ Մարդն է այդ օգտագործելու։ Դրա համար ո՞նց է տեղնում, հա, կա մեքենա, կա client, կա մեքենայի հետ լավ շփվող մարդ, կա client-ի հետ լավ շփվող մարդ։ Product manager ունեցեք product-ում, մի ափսոս ասեք, փայտվեք այդ մարդուն, մի 30%-ը տվեք բիզնեսի։ Ավելով $1000-ի 30%-ն էս կստե $0-ի 30%-ը, հասկանք, մի ափսոս ասեք։ Եվ այդ ես գիտեմ ամեն ինչ, մնացած սա ուխտենը հանեք, էդի ստարտափի վրա չի աշխատում, գնացեք խոսացեք մարդկանց հետ։ Ու այստեղ այդ կետում, հա, փորձեք հասկանաք, դուք պրոբլեմը հասկանում եք թե չէ, ու արդյոք այդ քո բիզնես մոդելը, որը որ դու այդ թղթիկի վրա նկարեցիր, survive եղավ, հա, գոյատևեց այդ կլիենտի օգտագործումից հետո թե չէ։ Վերջը սարքեք MVP-ին վերջը վերջով, հա, այդ մինիմալ product-ը, որը որ ձեր core feature-ն է տալիս, որտեղ նայեք սամոլյոտները հիմա ինչ են, առաջ ինչ են, էսի MVP էր, դե դու այն վաղ ուզենայիր Boeing սարքեիր, չէիր սարքի, կթռնեիր վերով, կմեռնեիր, պետք էր ինչ-որ բանից սկսել։ Վերջը։ Եվ բանը, ստեղ կարևոր է այդ customer discovery-ի մասում, հա, ոչ թե ծախել product-ը, այլ ստանալ ինչ որ feature, ոչ թե ստանալ կամ ոչ ստանալ feature request-ներ կամ ծախել product-ը, այլ հասկանալ ինչքանով լավ եք դուք հասկացել problem-ը, կետ եք լուծելու։ Ու իդեալական դեպքում մարդիկ ասում են, որտեից առնեմ, այ հենց հիմա ուզում եմ առնեմ։ Ու անալիզ արեք իրանց օգտագործումը app-ի, որտեվ կարողա դու քեզ թվա, որ դու ինչ որ sense ծրագիր ես, սարք, որը այս problem-ն է լուծում։ Մեկը դեպքում մարդիկ վերցում են, իրան լրիվ ուրիշ ձև են օգտագործում։ Հա, ասենք Facebook-ը ինչ էր, ինքը մի հատ շորս էս community էր, հա, իրա ասենք այդ համասանի երեխեքի շփվելու։ Մեկը պարզվեց մարդիկ իրան եսիմ, ասենք որպես contester սկս, ինքը շատ contesting platformer չէ՞ սկսե։ Պարզվեց մարդիկ չէ, մարդիկ ուզում են շփվեն։ Ուշադիր եղեք, զգացեք իրանց, էլի։ Եվ օգտագործեք անալիտիկաներ, Google Analytics-ային մունատ, հա, ասենք Apps-ի եւ այլն։ Դու տենում ես 11 user օրեկան մտավ, 86 հոգի ամսական, 172։ Всё, դու ունես շո ստատիստիկա, ստե պիկ տվեց, ինչի տվեց այդ պիկը։ Ինչ որ պրոմո ակցիա արեցի դրա համար պիկ տվեց, ինչի ինքը մարեց։ Ուրեմն ես կարող եմ դու պրոմո ակցիա աներ, ստենաս ինքը ծնվեց, ինքը մարեց, բայց ինքը եթե մնա այսենց, դա ավելի լավ է, չէ՞, ուրեմն քո user-ները շատանում են։ Փորձի հասկանալ user-ները ո՞նց են ապրում քո app-ի մեջ։ Տեսեք, ես օրինակ բանը, մի հատ backend chic ունեմ շատ թույն, ինքը վիճում էր, մենք շատ վիճեցինք, որ ռիցենզիաները, այդ review-ները, հա, որ Անժելան է գրում, պետք չեն, ասում են՝ մի արեք, դա չեն օգտագործելու, հա։ Հիմա ես իրան կանում եմ 4 ամսվա արդյունքում, ցույց տամ, որ մենք ունենք 22 screen session view, այսինքն մի մարդ որ բացում է մեր app-ը, 22 հատ screen-ով անցնում է։ Ու 7 րոպե app-ի մեջ ծախսում է։ Ու այդ վաղ ես այսպես եմ անում։ Ու ինքը ասում է, որ հեսա բեքենդես կանջատի։ Տենց, ու տեսնում ենք, որ նոր user-ներ է, հա, 26% նոր user կա, ու էսի world of mouth, то есть մարդիկ իրար ասելով են այսքան քաշում։ Որը որ նշանակում, որ սրա վրա եթե $1000-ը պրոմո դնեմ, էսի կարող է գա այստե, էլի, ասես։ Ինչի՞ չէ, screen viewer, բան, շուրս էս նայեք, լիքը անը ու ամենակայֆը, էդի behavioral flow-ներն է։ Տեսեք, user-ը մտավ app, տեն մեկ այս կարմիր չրթիկը, էդ են user-ներն են, որոնք որ դուրս եկան app-ից։ Հիմա տեսեք ինչքան պատոկը անցնում է մյուս screen, հա, ու գնում է ինչ-որ բաներ անում, ու ինչքան պատոկ դուրս է գալի։
մենք սարքել ենք մի հատ app, որը որ ուներ գիտեք ինչ տիպի ռեգիստրացիա, ցույց մինչև կոշիկի համարը ամեն ինչ ուզում են user-ից, 6 քայլանոց ռեգիստրացիա են մարդիկ սարքել, որպես ասում են մի արեք։ Ու այս կետում մենք տեսնում ենք, որ ինքը մի կետ անցավ, երկրորդ կետ անցավ, ստե ասած վայ ես ձեր for me bana u aises mi at aises mi at ses trubov ses karmir mes truba er durser gale u ateg yesel jogets vor customer-i et pet chi vichel petka iran tanel asel yegpair ais kho registration a kho registration es kan ban uni bump rate a inch a kochvum bounce rate uni yes terminerits lav cham eli voshin bounce rate uni hima du voroshi uzmes registration-at phoxes phoxi ches uzum yes im soft-a gerognem du inch uzumes ara Եվ այս այս մետրիկան են դուք պիտի անընդհատ մեջ ելնեք, փորձեք ուսումնասիրել մարդիկ ինչ են անում, հա? Ու երբ որ դուք տեսաք, որ այդ սաղ փուլերով, այդ 4 փուլով արդեն, հա, դուք բանացիք, իդեան սարքեցիք, վալիդացիա արեցիք, ու ըտե մի հատ կարևոր կետ կա, որը որ կոչվում է stop baby։ Ամեն կետի վերջում դու մի հատ stop baby ես անում ու մտածում ես, անցնում ես հաջորդ փուլ։ Թե դու հետ ես գալի ու pivot ես անում։ Pivot-ը դա էսի բանից է, կիսաբաց լուսամուտներից է։ Բանա, չգիտեք իրան։ Ես էլ, բայց մի տեսել եմ։ Մի անգամ տեսել եմ, թե չեմ իշ անում ինչ, հա, ինքը կնիկը սիրած ուներ, այտենց։ Ոչ, ոչ, խնդալու է, նայք։ Չէ՞ խնդալու է, որ սիրած ուներ, պրոստ խնդալու է։ Բանը, այդ stop baby-ն ինչա ասում, հա, ասում է եղբայր, դու հիմա business model ունես։ Այդ business model-ը տվեցիր customer-ներին։ Դու շարունակում ես այս բիզնես մոդելով հաջորդ փուլը, հա, 4 փուլ ունենք։ Շարունակում ես, թե pivot ես անում, հա։ Եվ ստեղ շատ կարևոր է հասկանալ, արդյոք դու լրիվ պրոբլեմները գիտակցել ես customer-ների։ Այս արդեն վերջ բան եզրափակենք, հա։ Պրոբլեմները հասկացել ես, թե չէ։ Հասկացել ես, որ այդ քո value-ն, որ առաջարկում ես, իրանց ինենց է իրանց պրոբլեմը լուծում, որ իրանք ասում են, ես քեզ փող եմ տալի։ Արդյոք ճոգում ես, որ այդ փողը այնքան շատ է, որ քո պրոյեկտը շարունակի ապրել։ Արդյոք դու տեսնում ես ինչ են մարդիկ այդ product-ի համար վճարելու, ինչքան են պատրաստ վճարել, ինչ pricing strategy-ով են պատրաստ վճարել։ Եվ համոզվել ես արդյոք, որ այդ քո վերջնական այդ revenue-ն հերիքա, որ քո դու աճող business ունենաս, թե չէ։ Ուտե այս պահն է, էլի, то есть pivot ես անում, թե շարունակում ես։ Որտեվ այդ փուլը անցնելուց հետո դու չգիտեմ ինչ կլինի, կարող է լավ լինի, կարող է վատ լինի, բայց դու հաստատ ավելի շատ փող ես ծախսելու, քան դրանից առաջ փուլում։ Եկեք բանի վալիդեշնի վրա շատ չխորանանք։ Շնորհակալություն, իմ հետ շփվեք, ընկերություն արեք Facebook-ով, եթե հարցեր լինեն, mail-ով, հա։ Այդ դուք եղտոտ։ Այդ դուք եղտոտ։ Ինքը շփվել է, ինքը խորուրդ չի տալի։ Հա, ռեալ է կարաք շփվեք, եթե ինչ որ հարց ունեք, որը որ նո, sense ասեմ, հա, այտենց բոլորի հետ առանձին չեմ կարող կոֆե խմեմ, իրանց բիզնեսների մասին խոսեմ, բայց հաճույքով կօգնեմ, եթե կարողացա։ Ոչինչ, դիմեք, տեղում կպարզենք իմ այդ պահի սկսած լոդինգից։ Շնորհակալություն, այս այն ինչ որ ես ուզում եի ասեի, եկեք։ Շնորհակալություն։ Եթե հարցեր ունեք, եկեք մի քիչ խոսանք։ Եղբայր, նայ։ Ես էլ եմ մի հոգի, կներեք։ Ես ինվեստորի համար ամենալավ բանը գիտեք որն է։ Էդի AES-ը։ Էդ դաշնը բիլը բիծ կրուչը։ Էդի AES-ը, Ժորժ ջան, ես ունեմ այսքան, էսի հենա որ առանց գովազդա, то есть մենք էս մետրիկան է, պրոստի հիմա ես եմ ցույց տալի, հա։ Հեսա Ժորժ, product-ի pulse-երը ես ձեզ ցույց եմ տալի։ Էսի ինքը պոտենցիալի մեջ է փող դնում։ Ինքը փող է դնում լավ թիմի մեջ, լավ խնդիր լուծված թիմի մեջ, լավ product-ի մեջ, հա։ Դու ասում ես, հեսա Ժորժ, էս է աշխատանքը։ Եվ սրա վրա ես հավատա շատ-շատ փող չեմ ծախսը։
But հիմա ուզելուց, երբ որ ես, գիտես, երբ որ դու կարաս Excel-ի մեջ 1000-ը դարձնես 2000-ի ասես, քանի հատ մասնակ, քանի հատ թազա user կգա, էլ ինչ ես գնում investor-ի մոտ, գնա վարկ վերցրա, drive արա, կամ ասենք դու արդեն լրիվ ուրիշ թվեր կուզես investor-ից. Ես ճիշտ ասած չեմ ուզում այդ դաշտ մտնեմ, որովհետև ես ինքս investment չեմ քաշը, ես չեմ ուզում ձեզ խորհուրդ տամ investment քաշելու, հա? Բայց ես կամ ասեմ հետեւյալը, ունեցեք լավ թիմ, որին որ investor-ը կհավատա ու փող կտա թիմի տակ. Իսկ այդ որ ասում ես այդ շեղումները մանրակրկիտ հաշվելու, ես ասում եմ business model, ոչ թե business plan. Business model-ը պարտավոր չի ամբողջ այդ ինֆորմացիան պարունակի, հա, բայց ինքը պարտավոր է feeling, հա, ինչ որ զգացողությունը ստեղծի, այդ բիզնեսը աշխատում է թե չէ ու ոնց է աշխատում թե չէ, ու լինի բավականաչափ ճկուն, որպեսզի դու կարողանաս իրա այդ ասենք մի հատ էս քարտիճկեն չաշխատեց, գցեցինք տեղը նոր քարտիճկա ենք դնում, տեստավորում ենք, հա։ Այդպես ես իմ domain-ը դա ստարտափի ստեղծումն է, թե ինքը իրական ես կարողա 3 տարուց կարողանամ գամ ասեմ այդ ստարտափը ոնց մենք նենց անենք, որ այդ ինվեստմենտները բան։ Մենք հենց որ ես եմ էլի ինքս աճում դրա վրա։ Ես գիտեմ մի բան, որ մի մարդը կամ փուճուր թիմը, որ limited resource ունի, ինքը չի կարա այդ լրիվ հաշվարկները անի, չի կարա։ Դրա համար business model կա ու investor-ները, որոնք որ այդքան խելք ունեն, որոնք որ արդեն այդ բիզնեսի մեջ են, իրենք գիտեն ինչին նայեն։ Բայց ես կամ ասեմ հետեւյալը, անգլերենը լավացրեք, սորեք պրեզենտացիաներ անել, որոնցից մարդու սիրտը չի խառնում, հա, որովհետև իրականում ես բանեմ, ուսանողներս են կանգնած, ես իրենց փորձում սովորացնեմ լավ պրեզենտացիաներ սարքել, ու չէ, բայց կարանք կազմակերպենք։ Փողին մնաթ, հա։ Հա, հաճույքը Facebook-ով գրի, կարանք լոֆթում ինչ-որ փուճուր կուզեք, չգիտեմ, եթե կուզեք, անենք։ Հա։ Հա, ու ոչ մեկ չի գալի, չէ՞, վերջում ես եմ մոտ պեչենիները ձերի։ Ուս էս լատ ու անձրև ա գալի լոֆթում, չնայած ներսն եմ, չէ՞ ես։ Հա։ Չէ, օքեյ։ Հա, ոչինչ, ես հույսով եմ կարողացա ինչ-որ չափով պատասխանեմ հարցին, բայց հա, ուրիշ։ Խնդրեմ։ Ինքը անգլերեն էլ է լինելու, ես չեմ ուզում պատմեմ բոլոր դետալները ինչ է այդտենց, բայց ինքը շատ շուտով լինելու է 3 նրա պատճառով, որ կինոներն էլ են ախր ռուսերեն։ Հա, բայց ասենք հա անգլերեն ռուսերեն, բայց հայերենը, գիտեք ինչ, ասենց ասեմ։ Չէ, հայերենը, հենց այնպես է թարգմանում ենք։ Կարկտիկ, բանը։ Չէ, հասկանեք հարցի ինչումն է, հայերենը սպորտ անելու համար պետք է փող տամ ես, իսկ փող տալու համար հայերենի սպորտը պետք է ինձ փող բերի։ Ես հաճույքով դա կավելացնեմ եւ դրա տեխնիկական հնարությունը մյուս ռիլիզում API կլինի վճարումների հետ, բայց ես համարյա թե վստահ եմ, որ հայերեն սպորտը ես կանեմ, երբ որ օրինակ մի հատ սպոնսոր ունենամ դրա համար կամ բավականաչափ բիզնես մոդելըս փող բերի։ Հիմա չեմ կա, ուզում եմ, չեմ կարա։ Հարցը կոնկրետ ինչու՞մն է։ Ինչը, ինչը։ Snapchat, Pinterest, այդ տիպի ֆիրմաները, որ բաբշե revenue չունեն։ Ունեն, ոչ չունեն։ Գովազդներ, գովազդ չի լինի։ Չունեն գովազդից։ Իրանք revenue չունեն, ընդհանրապես։ Չգիտեմ, ուրեմն իրանք ինչ-որ բավականաչափ մեծ investment ունեն։ Չէ, նայ։ Հա, ասենք մի user-ը ինչ-որ, նայ, sense մի հատ բան ասեմ, վատագույն դեպքում մի հատ user-ը արժեք ունի, հա։ Այն որ բանը կրիպասնոյ քրիստիանիների հասկացողություն, չէ՞, կարող ինչքան դեռ մի հատ գիրքա մի օրտվի դուշի ա կոչվում, պրոստը թղթերն էին, չէ՞, առնում, որ ամեն user-ը value ունի։ Երբ որ դու ունես 10 միլիոն user, դու էլ կարաս ոչ մի բան մասին ինձ թվա չմտածել, որտեղ վատագույն դեպքում գովազդի վրա։ Սկզբի մասին։ Դե սկզբի համար նայ, մի քանի ձև կա, հա, ասենք Վազգենը, կարծեմ Վազգեն, չէ՞, թիմաբելի, հա, Վազգենը։ Վազգենը պատմում էր բան, ինչ որ հեք էր, հա, ասենք crowdfunding, ասենք գնա, չգիտեմ, մեկի credit card-ը տնկերներից վերցրած, հեսա կտամ, գնա քեզ փող քաշի։ Ո՞նց ուզում ես, էլի, մի ձև պետք է փողը հավաքես, քո գրպանից դնես։ Ու իրականում ես, եթե investor լինեի, ես կդնեի այն մարդու բիզնեսի մեջ փողը, որ իր գրպանից այնքան է հավատացել, որ մի քիչ, հա, հա, մի քիչ փող դնի։ Ես առաջարկում եմ մնացած խոսակցությունները դուրսը, ես հույսով եմ կարողացա պատասխանեմ հարցերին։ Բայց սա մոտեցում է։